Օրինակ, 2050 թվականի Հայաստանի վերափոխման ռազմավարության մեջ գրված է, որ մեր հնան պետք է աճի 20 անգամ, եւ այսինքն մոտավորապես պետք է դառնա 250 միլիարդ, նույն ձևով արտահանումը եւ այլն պետք է շատ շեշտակի աճեն համամասնորեն, բայց մենք այսպիսի տեմպերով, այսպիսի տնտեսական վիճակով, այսպիսի դիվերսիֆիկացիայի մակարդակով երբեք չենք հասնի այդ թվերին։ Խնդիրը կառավարման համակարգում է։ Իմ կարծիքով խնդիրը Խնդիրը կարող է լինել եւ կառուցվածքում, գլոբալ ավելի խորը երկարաժամկետ ռազմավարություններ չնախաձեռնելու մեջ է խնդիրը։ Այսինքն ավելի այսպես մակերեսային, հեշտ, արագ ստացվող արդյունքներ, որոնք որ կարող են որոշակի, ասենք, պատիվ բերել, որոշակի ուրեմն հպարտանալու հնարավորություններ ստեղծել։ Մենք երկար տարիներ անդադ այդ հոգեբանությամբ ենք շարժվել իմ կարծիքով, եւ պետական համակարգում էլ հենց դա այդ տիրող տրամադրությունն է։ Բիզնեսն էլ ինքը իրենով չի կարողանում, որտեղ բիզնեսը շատ-շատ բաներից տեղյակ չի, շուկաների մասին ուրեմն մուտք գործելը ռիսկային է։